արտահերթ ընտրություններ չեմ կարծում, որտեղ կարծում եմ, որ ավելի շուտ իրանք ռոտացիայի տարբերակ են պլանավորել, փոխեն իրանց տեղերը, բայց հիշում եք, չէ՞, մի հատ հայտնի բան կար, Կռիլովն էր կարծեմ գրել, չէ՞, ասում է, «А вы, друзья, как не садитесь, а в музыканты не годитесь»։ Իրանք ուզում են հրաժարվեն այն երաշխիքներից, որոնք մենք այսօր ունենք։ Օրինակ, Ռուսաստանը այսօր մեր հետ ունի շատ լուրջ պայմանագիր դաշնակցության մասին։ Մեր դաշնակից երկիրն է։ Մեր ղեկավարությունը ամեն ձև ուզում է դրանից հրաժարվի, բայց չունենք ուրիշ առաջարկ որևէ մի երկրի կողմից, որ գոնե մոտիկ նման լինի այդ այն երաշխիքներին, որը գրված են այդ պայմանագրի մեջ։ Եվ մի ամբողջ ժողովուրդ տանում են կործանման։